Ողջույն, սիրելի ունկնդիրներ, այսօր մեր տարեվերջյան թողարկումն է, ավարտվում է 2022 թվականը և տարին ամփոփելու, թերևս քաղաքական տարին ամփոփելու առիթն ունենք և այս պահին հասկանում ենք, ինչ ծայրահեղ պատասխանատու իրավիճակում է գտնվում մեր հայրենիքը, մենք գոյութենական պայքարի մեջ ենք։ Հայաստանի շուրջ կայացած այս ծանր իրավիճակը այսօր քննարկելու ենք, հասարակական գործիչ, իրավունքի և արժեքների գերակայություն իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ, ակտիվ քաղաքականությամբ զբաղվող Սարգիս Տեր-Եսայանի հետ։ Շնորհակալություն, պարոն Տեր-Եսայան, որ չմերժեցիք և հյուրընկալեցիք։ Շնորհակալ հրավերին համար։ Շնորհակալ եմ։ Արցախը այսօր 11-րդ օրն է արգելափակման մեջ է։ Ինչ եք կարծում, ինչպես հանգուցալուծվի և որոնք էին նախադրյալները, որ թույլ տվեցին Արցախը ադրբեջանցիների կողմից շրջափակվի և Արցախի մեր հայրենակիցները այս պահին զրկված են հումանիտար առաջին պայմաններից և Հայաստանի Հանրապետության կառավարությունը գրեթե ոչինչ չի անում, համենայն դեպս մենք այդպես կարող ենք գնահատել, որ այս իրավիճակը լուծում ստանա դեպի դրականը արցախահայության և ողջ հայության համար։ Դա համար մեկ առաջի խնդիրն է այսօր մեր երկրի համար, մեր արցախահայությունը արդեն գիտի, հույսով եմ, ովքեր էլ չգիտեն, կլսեն մեր հաղորդումը և պարզ կլինի, թե ինչու եղավ այդպես, քանի որ 2013 թվականին դեռ Ալիևը նենգաբար, ստորաբար, խաբելով և հավաստիացնելով անգլիական օֆշորային կորպորացիաներին վաճառել է Դրամբոնի հանքավայրը, Մարտակերտի հանքավայրը, Սոտքի հանքավայրը և այսպիսով ժամանակ է խնդրել և միևնույն ժամանակ խնդրել է օգնություն արևմուտքից, որպեսզի Արցախը գրավելով, Արցախը մեզանից գրավելով ինքը կարողանա այդ բոլոր հանքերը հանձնի այդ կազմակերպություններին։ Այսօր այսպիսի մի իրավիճակ է ստեղծվել, որ իրենք իբրև էկոակտիվիստների շնորհիվ է բոլորիս պարզ դարձավ, որ հատ-հատ բոլորի դեմքերը պարզեցին, որ այնտեղ ոչ մի էկոակտիվիստ էլ չկար, բոլորը կենթայինների մուշտակներով են եկել և իրենք ինչ էին ուզում, որ հենց կարողանան այդ օֆշորային կազմակերպությունների աշխատողները մուտք գործեն հանքավայրեր և հաշվեն իրենց ասած, որ 13 թվականից առ այսօր որքան է գումար, այնտեղից որքան են հանքանյութեր արտահանվել և իրենք հաշվեն իբրև իրենց վնասները։ Այդ ֆեյք գործարքը Ալիևի, փաստացի, դա է վկայում և այսօր հենց արցախահայությունը տուժվում է այդ գործարքի արդյունքում։ Եվ ևս մեկ անգամ արևմուտքը իր նենգ ստոր արարքն է անում արցախահայերի հանդեպ։ Ինչպես նաև մենք բոլորս տեսանք, որ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ հենց արևմուտքի կողմից այդ արգելված կոնվենցիաներով, չէ՞, կասետային ռումբերը, այդ ռումբերը ֆոսֆորային, այդ քիմիական արգելված, այդ բոլոր տեսակի զինատեսակներով ռմբակոծում էին արցախահայության վրա և իրենք լուռ հենց նույն Վատիկանի հռոմի պապներ լուռ սպասում, մինչև ավարտվի պատերազմը, մնացած Միացյալ Ազգերի կազմակերպություններ լուռ սպասում, ինչու ձեն չէին հանում, փաստորեն հենց այդտեղ էր թաքնված, հենց մեխը դա էր, որ բոլորը սպասում էին, որպեսի Ալիևը իր սև գործը անի կոտորի ևս մեկ անգամ հայությանը և որպեսի իրենք կարողանան մուտք գործել այդ հանքավայրեր և թալանելով բոլոր այդ մեր պատմական հայրենիքի ոսկին, հանքերը, արծաթի հանքերը բոլորը թալանեն տանեն։ Հիմա հարգելի հայրենակիցներ, բոլորդ պետք է արդեն հասկանաք, որ սա աշխարհաքաղաքական մեծ ծրագիր է, որպեսի ամբողջ Արցախը հանձնվի և միակ տարբերակը, միակ մեր հույսներ և իր լծակների շնորհիվ, իր ճիշտ դիվանագիտության և ուժեղ հզորության շնորհիվ Ռուսաստանը կարողացավ կանխի, թեկուզ մի քիչ ուշ, բայց կարողացավ կանխի և խաղաղապահ ուժերը մտան ներս, խաղաղապահ ուժերը զորքը հենց ռուսական զորքը, որը այսօր ապահովում է արցախահայության անվտանգությունը։ Իսկ դուք պատկերացնում եք, եթե մտներ ՆԱՏՕ-ն ինչ էր լինելու։ ՆԱՏՕ-ն, որ մտներ ՆԱՏՕ-ի զորքերը մտնեին, հենց թուրքն էր մտնելու։ Բոլորդ գիտեք, որ ՆԱՏՕ-ի ժանդարմը այստեղ Թուրքիան է մեր տարածաշրջանում։
Իսկ եթե Թուրքիան լիներ Ղարաբաղ, պատկերացրեք, էկոակտիվիստները թուրքական դրոշները վռասնելով հանգիստ կմտնեն Ստեփանակերտը Կավիրեին, եւ Արցախահայությունը ուզած չուզած պետք է լքեն իրենց բնորանը։ Եվ այսպիսով մեզ բոլորիս պարզը եւ բոլորիս միակ հույսը այն է, որ ռուս խաղապահները չկոտրվեն, մնան պինդ, ինչպես կան, եւ շնորհակալություն ենք հայտնում իրենց, որ կանգնած են մեր հայերի Արցախահայության թիկունքին։ Իհարկե, համապարփակ վերլուծություն արեցիք հնարավորինս մատչելի, բայց ուզում եմ նաեւ ասեմ, որ մամուլում շրջանառվում է տեղեկատվություն, որ այդ հանքերը վաճառվել էին 40 տարի առաջ, և արդեն 40 տարի առաջ ծախվել էին, տրվել էին, և կամ ադրբեջանցիներին, կամ մի մասը բրիտանացիներին, որոնց մասին չգիտես ինչի, հենց նոր սկսեցին հիշել։ Ահա ինչ նպատակ ունեն այսպիսի սուտ կեղծիքներով կերակրելը ժողովրդին, և ինչ կա սրա հետևում, եթե ժողովուրդը հավատա, ինչ կսպասվի մեզ։ 40 տարի առաջ չգիտեմ դա ինչ պատմություն է, բայց հենց 13 թվականին հենց գործարքը կատարվել է ԱՄՆ-ում Ալիևի անձամբ միջնորդությամբ, դա բոլորին հայտնի է, արդեն հեռուստաալիքներով դա, Facebook-յան, YouTube-յան ալիքներով դա հայտարարվեց, որ այս վերջի գործարքը եղել է այդ ժամանակ։ Այո, փաստերը այդ հրապարակվեցին Ադրբեջանը օգտվելով իր այդ իրավունքից, մակի իբրև ինքը տարածքային ամբողջականության մեջ մտնում է նաև Արցախի տարածքը, ինքը իր Արցախի տարածքի, այսպես ասած, իր տարածքի գտնվող հանքավայրերը հանել էր վաճառքի։ Հիմա փաստորեն մենք պետք է եզրակացնենք, որ այլ տարբերակ չկա, եթե ՆԱՏՕ-ն իրենց, այսպես ասած, ախրոնն է, իրենց անվտանգության երաշխավորն է այդ արևմտյան օֆշորային կազմակերպությունների, չէ՞, որտեղ իրենք թալանում են այդ պետությունների ունեցվածքը, իսկ Թուրքիան այդ մի բաղկացուցիչ մասն է, Թուրքիայի զորքը, այսօր Ալիևն ու Էրդողանը իրար հետ մի ալիանս են, իրար եղբայրական պետություններ են հայտարարել, հոգևոր եղբայրություն են կնքել, եւ այսօր պարզ է, որ ՆԱՏՕ-ն է անում այս ամեն ինչը, ԱՄՆ-ն է անում, Անգլիան է անում այս ամեն ինչը։ Այդ կազմակերպությունները գրանցված են Անգլիայում, գրանցված են իրենց հաշվի համարներ օֆշորային կազմակերպությունում, բանկերում օֆշորային, այդ բոլորը հիմա դժվում է արդյունքում Արցախահայությունը։ Այսօր մենք ունենք զոհ, չէ՞, որ չկարողացան բուժօգնություն ցուցաբերեն բլոկադայի պատճառով, արդեն ունենք զոհ, հենց մեղավորը իրենք են։ Եվ երեք Մոսկվան պաշտոնապես մերժեց Բաքվի պահանջը, որպեսզի իրենց այդ էկոակտիվիստները գան, փորձաքննություններ կատարեն։ Փաստորեն ինչ ենք մենք կարողանում այսօր եզրակացնել, որ հենց Մոսկվան է ապահովում Արցախահայերի անվտանգությունը։ Միևնույն ժամանակ բոլորը հավաստի ասում եմ ձեզ, եթե չլինեին 102 բազաները Հայաստանում, Սյունիքում տեղակայված, մենք կկորցնենք միանգամից Սյունիքը ևս։ Գյումրիի 102 բազաները տեղափոխվել էին 44 օրյա պատերազմի ժամանակ Սյունիք, Գորիս, եւ պահեցին, որպեսզի թուրք-ադրբեջանական, ՆԱՏՕ-յական զորքերը չմտնեն Սյունիքն, էլ չգրավեն եւ մեզ չզրկեն մեր Հանապազորյան միակ այդ ճանապարից Պարսկաստանի, քանի որ գիտենք, որ Վրաստանը ևս յենթա արևմտյան պրոյեկտի մեջ է մտնում եւ Վրաստանը փակել էր օդը, եւ մենք այլ ընտրանք ճանապարհ չենք ունենալու, եւ մենք բլոկադայից ազատվեցինք, փրկվեցինք, մեր Հանապազորյա հացից ծորենի ներմուծումը եկավ միայն Պարսկաստանից, այլ տարբերակ մենք ճանապարհ չունենք։ Պարոն Տերեսյան, տեսեք, փոխարժեքը դրամ, դոլար, եվրո եւ ռուսական ռուբլի, կարծես թե անընդհատ տատանվում է եւ ահռելի տարբերություններ են տեղի ունենում։ Կցանկանայի, որ ինքներդ մեր ունկնդիրների համար հասանելի ձևով փորձեիք բացատրել, թե ինչն է պատճառը այս փոխառությունների տարուբերման։ Այո, համաշխարհային պատերազմներում միշտ փողն է իր հարցը լուծում, ինչպես միշտ տարիներ շարունակ ԱՄՆ-ն օգտագործելով իր դոլարը, որտեղ դոլարի ներմուծում է արել, դոլարի հոսք է եղել, այնտեղ այդ երկրներում կարողացել է մանիպուլացնել թե ղեկավարներին, թե իշխանությանը, թե ժողովրդին։ Այսօր
Իշնորիվ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի փաստորեն ստացվում է ապադոլարացում եւ BRICS-ի երկրները կամաց-կամաց այդ տնտեսական գոտու մեջ գտնվող երկրները հրաժարվում են դոլարից։ Դա իրոք ուրախություն մեր հայ ժողովրդի, որ հենց դոլարը կորցնի իր ազդեցությունը տարբեր երկրներում, դոլարը կարժը զրկվի եւ իրենք չեն կարողանա քիթները խորթեն, մեր երկրները քանդեն եւ իրենց տնտեսական շահերը առաջ տան, առաջ բերեն եւ իրենց ֆինանսական կորպորացիաներին ներխուժելով մեր երկրներ այնպես անեն, որպեսզի հանքարդյունաբերության վրա իրենք կարողանան լծակներ ունենան։ Պարզ օրինակ, չէ, իրենք ֆինանս են ներդնում, ինչպես Սորոսի գրասենյակը, չէ, Հայաստանում տարիներ շարունակ այդ դոլարային ֆինանսների ներհոսքով իրենք կարողացան հեղափոխություն կատարել մեր երկրում, դա երկրի այսօրվա մեր երկրի վարչապետն էլ ասաց, որ իշնորհիվ Սորոսի եղավ այս ամենը, ինքն էլ խոստովանեց, որ այդ օֆշորային կազմակերպությունների դոլարի, հենց դոլարի արդյունքում, դոլարի ներհոսքի արդյունքում իրենք կարողացան Հայաստանում բան փոխեն։ Իրենց ուզած իշխանությունը բերեն, վաղը տիրանան Ամուլսարին, վաղը հերթը Ամուլսարն է, Սյունիքի ժողովուրդ իմացեք, Ամուլսարը հենց ակտիվ սկսեցինք հանդել, հենց իրական էկո ճգնաժամը, էկո խնդիրները առաջանալու են ձեր համար հենց այնտեղ, հետագայում Սևանա լճում և հետագայում Գեղարքունիքում։ Ինչա դուրս գալիս, որ իրենց հետաքրքրում է մենակ իրենց փողը, իրենք փող են ներդնում, այդ դոլարի ներհոսքը անթիվ բերում են երկիր, հետո այդ դոլարը երրակի քառակի հանքերի տեսքով արդեն պատրաստի հումքը արտահանում են երկրից, ունենալով այդ տվյալ պետությունում լծակներ։ Դա է բիզնեսը, սա մեծ բիզնեսը։ Հիմա այդ մեծ բիզնեսի, համաշխարհային բիզնեսի արդյունքում արցախահայությունը տուժվում է, հետագայում տուժվելու է Սյունիքում ապրող մեր հայ ժողովուրդը, հետագայում Տավուշում, հետագայում Վայոց ձորում, Գեղարքունիքում, որտեղ կան հանքեր, այնտեղ ժողովուրդը տուժվելու է, թե թունավորվելու են, թե աղքատանալու են, թե զրկվելու են տներից, իրենց բնորանից։ Հիմա հենց դա է խնդիրը, մեծ խնդիրը դա է ճգնաժամը։ Հիմա հենց այդ երկրների կողմից այդ դոլարային ներհոսքն է։ Իսկ հիմա իշնորի Վլադիմիր Պուտինի փաստորեն ապադոլարացումը կատարվում աշխարհում, ոչ միայն Հայաստանում։ Հենց ապադոլարացումը եղավ, այլընտրանք ֆինանսական միջոցը հայտնվեց, հենց կարողացան SWIFT համակարգին հեռացնել մեր կենտրոնական բանկերից մեր երկրների, մեր երկրները կհանգստանա։ Հիմա արդեն միջպետական պայմանագիր է կնքվել Ռուսաստանի եւ Հնդկաստանի միջեւ, որպեսզի առևտուրը լինի ռուպիով։ Իրանի եւ Ռուսաստանի միջեւ է պայմանագիր կնքվել, որպեսզի առևտուրը լինի ռեալով իրենց իրանական փողով։ Չինաստանի հետ է կնքվել իրենց չինական փողով է լինելու առևտուրը, եւ արդեն կամաց-կամաց պետությունները փորձում են դոլարից ձեռք ազատվել։ Հենց ձեռք ազատվեցին, աշխարհը արդեն կհանգստանա, կհանդարտվի այդ կեղծ ֆեյք վիրուսները, այդ ամեն ինչը, այդ 19 COVID-19, այդ ամեն ինչը տնտեսական, այդ համաշխարհային, այդ իրենց կորպորացիաների կողմից է ստեղծված, որպեսզի կարողանան մեր երկրները կառավարեն։ Դա պարզ է արդեն բոլորին, երբ կարդում ենք, մտնում ենք, ուսումնասիրում ենք, ժողովուրդ ջան, նայեք մի քիչ հուզմունքային մի նայեք, մի քիչ սկսեք ռեալ ուշադիր ուսումնասիրել, կհասկանաք, որ այդպես է, այլընտրանք մեզ չի մնում։ Տեսեք, դուք ասում եք զգացմունք, առանց զգացմունքների նայենք ամեն ինչին, բայց ամեն դեպքում, ասենք սփյուռքահայը, Արցախի մեր հայրենակիցները եւ մենք բոլորս էստեղ ամեն դեպքում մտածում ենք, տեսեք, հուզվում ենք, զգացմունքներ ունենք, այնտեղ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող երեք եւս մի երիտասարդ չկարողացավ ապրել եւ Արցախում կնքեց, արդեն ունենք երկու մահ արձանագրված այս բլոկադայի պատճառով, և աշխարհը կույր է։ Այսինքն դուք ուզում եք հայ հասարակությանը, հայ ժողովրդին ասել, որ Արցախը աշխարհը կույր է, որովհետև ունի իր սեփական շահերը և հայ մարդու կյանքը ստորադասվում է իրենց շահերին։ Իհարկե սա ինչ-որ տեղ հայ շարքային
քաղաքացու համար դժվար ընկալելի է, բայց սա է իրականությունը, սիրելի հայրենակիցներ, որ մենք զոհ ենք գնում եւ 44 օր եւ սեպտեմբերյան վերջին իրադարձությունների ընթացքում մենք հասկացանք, որ մենք ինքներս պետք է ուժեղ լինենք եւ կարողանանք մեզ պաշտպանել։ Իսկ այս պարագայում, քանի որ ռուս խաղապահը կանգնած է սահմանին եւ ապահովում է արցախահայության թերևս բնականոն կյանքը, որովհետեւ մենք մի պահ փորձենք հասկանալ, եթե ռուս խաղապահը հետ գնաց, նահանջեց, այսինքն այդ սադրող ադրբեջանցի հատուկ ծառայությունների պատրաստվածություն անցած այդ հատուկ ծառայությունների ներկայացուցիչները, որոնք կեղծ բնապահպանների անվան տակ այս պահին արգելափակել են, բլոկադային են ենթարկել մեր Արցախը, եւ ինչ են անելու նրանք, ռոպեների ընթացքում հասնելու են Ստեփանակերտ եւ գրավելու են Արցախը, ցեղասպանությունը արդեն պարզ է լինելու։ Եվ ուզում եմ, որ դուք նաեւ այս մասին խոսեք, մեր հայրենակիցներին այս հարցի շուրջ նաեւ տեղեկություններ տրամադրենք։ Ես կոչ եմ անում մեր արցախահայությունը, որպեսզի չհուսալեքվեն, պինդ մնան եւ միանգամից կողորոշվեն։ Բոլորդ պետք է պատրաստ լինեք ամեն տեսակի սադրանքներին։ Բոլորդ պետք է պատրաստ լինեք նրան, որ կարող է մի օր զարթնեք եւ տեսնեք, որ օրինակ դավաճանվել եք այս անգամ եւս, թե տվյալ իշխանությունների կողմից, թե մեր իշխանությունների կողմից եւ մնացել եք մենակ։ Միակ հույսը, որ ռուս խաղապահն է, անգամ կարող է իրենց էլ կարողանան կոտրել, վնասել, վնասազերծել եւ մտնել Ստեփան։ Բոլորդ պետք է պատրաստ լինեք, կին, մանուկ, տղամարդ, ահել, ջահել, բոլորը, պապիկ, տատիկ, բոլորդ պետք է մնաք շատ զգոն, ամեն տեսակի զինվեք, ամեն տեսակի ձեր տանը եղած ամեն ձև զինվեք, պատրաստ եղեք ամեն ինչի։ Դրա համար այդ նորից եմ կրկնում, կորպորացիաները իրենց դոլարը ավելի բարձր են գնահատում, քան մարդկային արժեքը, մարդը, քան մարդկային կյանքը։ Իրենց համար կարևոր է իրենց նեղ կլանային այդ դոլարային, իրենց օֆշորային փողերի հարստացումն է, ավելացումն է։ Նայեք, պարզ օրինակ, չէ, իրենք քանի օր շարունակ, արդեն որ երրորդ օրն է, չէ, իրենք կարողանում են այդ ֆինանսային ռեսուրսը, ֆինանսական պահել, ուղղել այնտեղ, որպեսզի ճանապարհը փակ մնա։ Համոզված եղեք, որ կյանքում ոչ մի ադրբեջանցի չէր գա այդտեղ ցրտին կաններ վրանների մեջ ապրել, հանուն իրենց ինչ-որ գաղափարների։ Իրենք ֆինանս են ստանում, չէ, ֆինանսական ներհոսք կա հենց այդ ճանապարհի վրա, վրանների մեջ, փող է բաժանվում, որպեսզի իրենք կարողանան ապրեն, այդտեղ ավելի շատացնեն, շատանա ժողովուրդը գա։ Եվ դուք պետք է պատրաստ լինեք, հարգելի հայրենակիցներ, ուրիշ տարբերակ չկա։ Սա կենաց մահու պայքարը, եթե մենք կորցնենք Արցախը, կորցնելու ենք նաև Սյունիքը, Վայոց ձորը Սյունիքն են կորցնելու։ Հետագայում կորցնելու ենք Վարդենիսը, Սևան, իրենց ծրագրի մեջ մինչև Սևանա լճի կեսը իրենք պետք է վերցնեն։ Թերևս նրանք ասում են, որ Երևանն էլ իրենց պատմական հայրենիքն է եւ վստահ են, որ այս լուր մնալու է, հենց արևմուտքը լուր մնալու է, քան որ այնտեղ նորից են կրկնում ֆինանսն է խոսում, փողն է խոսում այնտեղ։ Լուր սпасելու են այնքան, մինչեւ ադրբեջանց Ալիևյան կլանի այդ ծարավը եւ իրենց միևնույն ժամանակ Ալիևի ռեյտինգն է բարձրանում, չէ՞, եւ ինքը կարողանում է ժողովրդի կողմից ունենա այդ իրենց ձայնային ռեսուրսը, մեծանում է, որ տեսեք էֆորիան մեծ է։ Եվ եկեք նորից կրկնեմ, ու անցյալ հաղորդումների ժամանակ կրկնում եմ, որ Ալիևին տալիս են այս ամեն հնարավորությունները արևմուտքը, որ Ալիևը հետագայում Պարսկաստանի դեմ ճակատ բացի, պատերազմի ճակատ բացի, բայց Ալիևը դեռ փորձում է խուսանավել, չէ՞, խուսանավել, այո, փորձում է այնպես անել, որ բաբա գիտեք, մեկ այլ խնդիր կա, մեկ այլ այնպես ան պատերազմը ձգում է, բայց պատերազմը լինելու է, պատերազմը լինելու է, ինչքան էլ Ալիևը փորձի ձգձգի, իրեն դեմը դրած է, որ ահա սկուտերի վրա քեզ Արցախը տվել ենք, հաջորդը դու պետք է հարցակվես Իրանի վրա, քանի որ Իրանը, Իրան պետությունը, այսօրվա Իրանի իշխանությունները վտանգ են սպառնում Իսրայելին, վտանգ են սպառնում հենց նույն այդ օֆշորային կազմակերպություններին, եւ հետագա իրենք մեծ ծրագիր ունեն, որ այդ կորպորացիաները ներխուժեն նաեւ Իրան։
Իրանի նավթարդյունաբերությունը վերցնեն նորից, ինչպես ժամանակին շահի ժամանակ էր, չէ, ամբողջը ղեկավարվում էր հենց իրենց կորպորացիաների շնորհիվ. Շահը ինքը այնքան որ իշխանություն էր այնտեղ ապահովում սահմանադրորեն, բայց իրականում կառավարությունը հենց կորպորացիաների խորհուրդն էր. Հիմա նույնը իրենք ուզում են վերականգնել այնտեղ, եւ երկու օր առաջ ես կարդացի մեկ հոդված միջազգային, որ արդեն լիբերալ դեմքով, բարի դեմքով մի հատ կին են որոշել, ով պետք է լինի Պարսկաստանի ղեկավարը, եւ արդեն Ամերիկայում իրեն ընտրել են որպես Պարսկաստանի նախագահ։ Դա ի՞նչ է նշանակում, որ հաջորդը Պարսկաստանում է պատերազմը։ Եթե կարողանան մեր Արցախահայությունը դիմադրեն, դիմակայեն այս չար տեսակին, մի քիչ էլ խնդրում եմ դիմադրեք, քիչ է մնացել, պատերազմը սկսվելու է, եւ այստեղ հենց Ադրբեջանի մռութը, Ալիևի մռութը կսվելու է գերնին, Իրանը ջարջախելու է բոլորին։ Անգամ եթե Հայաստանը չօգնի Իրանին, որ Հայաստանի վրա նույնպես ունեն լծակներ այդ կազմակերպությունները արևմուտքը, եւ ամեն ինչ արվում է որպեսի, նայեք, ճնշում, շատ մեծ ճնշում է կատարվում, որպեսի Ռուսաստանին հանեն մեր տարածաշրջանը, չէ՞, հակառուսական ուժեր են եկել Հայաստանի իշխանության, բոլորդ գիտեք, Ռուսաստանի դրոշներն էր վառվում իշխանության գալու այդ 7 տարիների ընթացքում, եւ այդ դրոշներ վառողները այսօր ազգային ժողովի նախագահն է մեր երկրի, թե նույն Արտակին գործոց նախարարը, Արտակին գործոցն է, բոլոր սորոսականները այսօր իշխանության են եկել, հակառուսական ուժերը, հիմա ի՞նչ է մնում, որ մենք կարողանանք ներսի ժողովուրդը դիմադրենք, դիմակայենք, չլքենք մեր երկիրը, խնդրում եմ Արցախահայությանը նույնպես, Հայաստանի հայությունը, մի լքեք մեր երկիրը, որպեսզի մենք ժամանակը գա կարողանանք պահենք մեր երկիրը, դիմադրենք, դիմադրություն ցույց տանք, եւ նորից մեր պետականությունը վերականգնենք միջազգային աճաններում, կարող չասեն, այ մարդ չի մնացել ապրող, հիմա չեք կարող հանրաքվ կազմակերպեք, չէ՞, որպեսզի մենք կարողանանք նորից մեր սուվերենությունը, այսօր մեր սուվերենությունը վտանգված է, գցած է գետնին իրենց կողմից, այնպես են իրենք արել, որ մենք չենք կարողանում միջազգային լուրջ աճաններում մեր ձայնը ունենանք, մեր խոսքը ասենք, գնում են կմկմում են, չեն կարողանում խոսան, չեն կարողանում իրական ճիշտ իրողությունը բացատրեն միջազգային հանրությանը, որ նրանք էլ հասկանան, բայց նրանք թեկուզ եւ կույր են, բայց եթե ասվում է հանրային, հանրայինում ասվում է, այնտեղի ժողովուրդները լսում, այնտեղի ժողովուրդները տեսնում, օրինակ նույնը Ուկրաինայում ի՞նչ է կատարվում, Ուկրաինայի ժողովուրդը էֆորիայի մեջ էր, իրենց լիբերալ դեմոկրատ Զելենսկին էր եկել, այսօր կոտորվում են, արևմուտքը կուր նստած է, երեք Մակրոնը կրո այդ հրթիռային համակարգները, կրո թեյլ է կոչվում, ամբողջ այդ համակարգները ուղեց, ուղարկեց նորից Ուկրաինա, եւ հակաօթային պաշտպանության համակարգներն էլ ուղարկեց, մի քանի միլիարդ եվրոյի համակարգ է ուղարկել Ուկրաինա, որպեսի պատերազմը ավելի թեժացնի, պատերազմը շարունակի, եւ որպեսի Ուկրաինայի ժողովուրդը նորից սպանվի, նորից մահանա, հո ֆրանսիացին կամ ԱՄՆ-ի ժողովուրդը չի գնում կռվում Ռուսաստանի դեմ, այս պատերազմը Ուկրաինայի հաջորդն է Արցախյան պատերազմի, որը շարունակվելու է պարսկական պատերազմով, եւ այսպես շարունակաբար է լինելու, եթե չկարողանա Պուտինը դոլարի հոսքը կտրի, դոլարը ոչնչացնի, դոլար ասածը վերացնի համաշխարհային այս շրջանառությունից, դա է միակ տարբերակը, մինչեւ այդ երկգլխանի վիշապի պարանոցը չսխմենք, եթե սխմեց, կարողացավ սխմի Վլադիմիր Պուտինը, բոլոր պատերազմները վերանալու են, աշխարհը կհանդարտվի, կհանգստանա, այլ ժողովուրդների մոտ պատերազմը չի լինի, այդ պարակտվածությունն էլ կանցնի, կգա նորմալ ազգասեր, հայրենասեր ղեկավարներ ու նորից կսկսի զարգանալ մեր նմանությունները Փյունիկի նման, այո։ Տեսեք, ստացվեց այնպես, որ Արցախի բլոկադայից առաջ Հայաստանի, Հայաստանում, մայրաքաղաքում հայտնվեցին մեր Արցախում բարձրաստիճան պաշտոն ունեցող մարդիկ, ովքեր եւ 44-օրյա պատերազմի ցեղասպանության ժամանակ ունեին բարձր պաշտոններ, ովքեր եւ նրանից հետո ունեին, եւ տեսեք մարտ ամսին, երբ որ Արցախ, Ադրբեջանը կրկին Արցախը գազատարից անջատել էր, եւ ձմռան այդ մարտ ամսին թողել էր
սառնամանիքին առանց ջեռուցման, ողջ Արցախի մեր հայրենակիցներին, նրանք հնարավորություն ունեին այս ամիսների ընթացքում պատրաստվելու, որպեսզի հետագայում նման իրավիճակների առաջ կանգնելու ժամանակ ունենային հնարավորություն չցրտահարելու մեր հայրենակիցներին, ունենալու հավելյալ պաշարներ։ Սակայն նրանք կարծես թե իրենց իմ գնահատմամբ թերևս իրենց պաշտոնական լիազորությունները չեն իրականացրել հավուր պատշաճի եւ բլոկադայից առաջ հայտնվեցին Երևանում ու այլևս հնարավորություն թերևս չունեն հայտնվելու Արցախում, բայց չգիտես ինչի նրանք իրենց պայքարը մղում են ոչ թե Հայաստանի Հանրապետության կառավարությունում, նրանք ունեն նաեւ հնարավորությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում վարչապետ աշխատողի հետ ցանկացած պահի հանդիպելու եւ ստեղծված իրավիճակի լուծումները քննարկելու, բայց ինչի նրանք ստեղծում են կարծես այդ կեղծ խղճահարությունը եւ գնում են տարբեր գրասենյակների առջեւ իրենց նստում են եւ ինչ որ պահանջներ են ներկայացնում։ Կներեք, հետաքրքիր է այն, այդ նստողները հենց իրենք սորոսականներն են եւ իրենց շրջապատում են եւս սորոսականներ, որպեսզի իրական ընդդիմությունը այնտեղ չգնա։ Եթե մենք գնանք, կանգնենք այնտեղ իրենց կողքը եւ սկսենք ճիշտ ուղու վրա դնել պահանջը, որ մենք պահանջում ենք նաեւ երկրի այսօրվա մեր իշխանություններից, որպեսզի իրենք կարողանան ճիշտ գործողություններ կատարեն, միջազգային հանրությանը տեղեկացնեն, չէ՞, իրենք սադրիչների են հավաքում իրենց կողքը, որպեսզի մենք այնտեղ չհայտնվենք, որպեսզի մենք իրականությունը, իրական ընդդիմությունը չգնա այնտեղ։ Այո, կանխելով կարծես թե նրանք դիտավորյալ կանխում են ապա բլոկավորումը, ապա շրջափակումը Արցախի, սիրելի հայրենակիցներ, եւ թերևս Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, սակայն այս պահին կարող են արձանագրել, որ նրանք չեն իրականացնում իշխանությունը և ռազմաքաղաքական վերնախավ կոչեցյալները չեն իրականացնում այդ անվտանգության երաշխավորի իրենց լիազորությունները ի պաշտոն է, և այսօր այն անձին, ովքեր տարբեր գրասենյակի առջև կարծես թե ցրտահարվում են եւ խղճահարության ինչ որ տեսարաններ են ստեղծում, փորձեցին մտավորականների անվան տակ սերիալային դերասաններին, չգիտեմ, հանեցին փողոց, ասեցին գնանք, առաջինը գնացին Ռուսաստանի Դաշնության դեսպանություն, որ Ռուսաստանի Դաշնություն պետք է իրենք գնային շնորհակալության երախտիքի խոսքեր ուղղելու, որ այսօր Արցախը դեռևս հայկական է, սակայն գնացին ինչ-ինչ անհեթեթ պահանջներով, որից հետո գնացին եւս Էլիմակի մոտ, բայց շրջանցեցին կառավարության շենքը։ Այ այստեղ միտումը վտանգավոր է, եւ պետք է, օրինակ, ես կցանկանամ հասկանալ, դուք ինչ լուծումներ կառաջարկեիք, եւ թերեւս, քանի որ ժամանակը քիչ է, կցանկանայի ամփոփելով տարին ձեր խոսքը մեր ազգաբնակչությանը։ Միանշանակ, ինչպես հաղորդման սկզբում ասացի, ժողովրդի կողմից պետք է լինի դիմադրություն, ժողովրդի կողմից պետք է լինի պահանջ, և ընդդիմությունը այսօրվա պետք է կանգնի և պահանջի հենց այս իշխանություններին, որպեսզի դիվանագիտական հայտ ներկայացվի միջազգային ատյաններում, որպեսզի մեր իշխանությունների կողմից նաև լինի այդ պահանջը, քանի որ դեռ 94 թվականից միջպետական պայմանագրեր ա եղել Հայաստանի եւ Արցախի միջեւ, Հայաստանը դե ֆակտո ճանաչել է Արցախի անկախությունը եւ մանդատը վերցրել է իր ձեռքում։ Եթե այսօր մանդատից հրաժարվում է Հայաստանի Հանրապետությունը, թող կանգնի ասի, ես մանդատից հրաժարվում եմ, Արցախը հայր ջան, դե ֆակտո, դե յուրը ես ձեր հովանավորն եմ, ես ձեր անվտանգությունը ապահովողն եմ, բայց չեմ անում, հույսներդ մի դրեք իմ վրա, դուք ձեր գլխի ճարը տեսեք, բլոկադայի մեջ եք, ճակնաժամի մեջ եք, դեմը ծմեռա, նորից գազը կանջատեն, հոսանքին կխփեն, հազարատ բան կարա լինի, դուք ձեր գլխի ճարը տեսեք, այդ ժամանակ ժողովուրդն էլ կհասկանա ի՞նչ ա կատարվում, իսկ հիմա փափուկ բարձ են դնում ժողովրդի գլխի տակ, և մենք պետք է այսօր այդ կեղծ կույր Մակի գրասենյակ Ֆրանսիայի դեսպանատում իրանցից պահանջելուց բացի միևնույն ժամանակ պահանջենք այսօրվա երկրի իշխանություններից, դրել տոնածառ են զարդարում, զիլինա են խաղում, բարեկներին էլ շարել են տոնածառի կողքը, զիլինա են բռնել, ինչի համար, որպեսզի շեղեն մեր ժողովրդին իրականությունից, դա է,
Ընդամենը դա է, որ ամեն օր մի ինչ-որ մի խեղ կատակ բաներ են մտցնում համացանց եւ փորձում են ժողովրդին շեղել։ Եվ ձեր բարեմաղթանք կամ ինչ-որ խոսք ունեք ասելու մեր ընկերներին։ Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ, էլի եկեք սրտով չմտածենք, եկեք այդ էֆոլիայից դուրս գանք, այդ հուզմունքային բաներից, այդ երաշխություններից, այդ որ երկերով փորձեցին բոլորիդ խափել, այդ կեղծ այդ դերասաններով երկիշներ եկան, այդ սորոսական հիմնադրամներից ֆինանսավորվող բոլորիս մոլորեցրեցին, հանեցին փողոցներ կամ փորձեցին այնպես անել, որ մենք մեզ հպարտ զգանք, հաղթող, ինչ-որ տենց բան, եկեք արդեն հասկանանք, որ իրականությունը ուրիշ բան է լրիվ, իրականությունը այն է, որ ամբողջ աշխարհը փաստորեն դուրս է գալիս, որ ամբողջ արևմուտքը, այդ միջազգային հանրությունը իրանց հետաքրքրում է մենակ, մեր երկրում, Աստծո տված մեր հանքերն ու մեր ոսկին, մեր երկրի հանածոները, որի շնորհիվ մենք ապրում ենք, մենք գոյատևել ենք այսքան տարիներ, որի շնորհիվ թոշակ են ստացել մեր պապիկ, տատիկներ, աշխատավարձ են ստացել եւ բյուջեն է համալրվել, կարողացել ենք երկիր պահենք։ Չգնա դեֆոլտի, մեր երկիրը նորից չանցնի բանկային կլանի կառավարության տակ, չէ՞։ Իրանք հիմա ուզում են այդ հանքերը վերցնել մեզանից, իսկ մենք լուր սպասում ենք դրան, հա, մենք լուր պետք է սպասենք այնքան ժամանակ, մինչև իրենց հաջողվի, չպետք է կաննենք ոտքի և ասենք վերջ, մենք մեր երկրի տերն ենք, մենք ենք մեր երկրի տերը, և պահանջենք իշխանություններից, թե հրաժարականը, թե պահանջենք իշխանություններից գործի անցնել, իրականություն գոնե մի անգամ 4-5 տարվա մեջ մի հայրենասիրական մի բան անեն, մի հայասիրական մի նոտա անեն, մի արարք անեն, որպեսզի մենք կարողանանք ապահով լինել մեր երկրում, այլ ձև չի լինում։ Ժողովուրդ ջան, եկեք հասկանանք, այլ տարբերակ չունենք, բացի նրանից, որ մենք պետք է համախմբվենք, համախմբվենք երկիր չկորցնելու շուրջ։ Շնորհակալություն բովանդակային զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ սիրելի ունկնդիրներ, ամփոփելով 2022 թվականը, մաղթում եմ, որ 2023 թվականին հայ մարդը սթափ լինի։ Եվ ավարտենք Շահան Նաթալիի խոսքերով, թուրքից կկոչենք այն ահավոր վտանգը, որ կողկրտած է մեր մարմինը, և շրջապատած զայն ամեն կողմ է։ Մահ հայության և Հայաստանի լոզունգը դրած Զենայի Գայլանիշ դրոշի վրա։ Ամեն օր կսպառնա վերջացնել նաև հայության մնացած բեկորը կծկտած Երևանի շուրջ։ Ստապություն բոլորիս։ Կհանդիպենք 2023 թվականին։